Բարև ձեզ, սիրելի քաղաքացիներ։ Այսօր կներկայացնեմ, թե սոցփաթեթի շահառուները ինչպես են ներառվելու առողջության համընդհանուր ապահովագրության համակարգում։ Եվ այսպես, 2026 թվականից սոցփաթեթի այն շահառուները, ում աշխատավարձը 200 000 դրամից ավել է, կներառվեն ապահովագրության համակարգում։ Ում աշխատավարձը մինչև 200 000 դրամ է, կշարունակեն օգտվել սոցփաթեթից։ Բայց նշեմ, որ 2026 թվականից սոցփաթեթի սպասարկումը եւս իրականացնելու է առողջության պետական հիմնադրամը։ Ձեր կյանքում որևէ բան չի փոխվի, այսինքն դուք օգտվելու եք սոցփաթեթից, եթե չեք ստանում 200 000 դրամից ավել աշխատավարձ, իսկ այն անձինք, ովքեր ավել են ստանում, 26 թվականից կընդգրկվեն արդեն ապահովագրության համակարգում։